Արթուրիս ձեռքը պաչեցի, ժպտաց, գնաց միացավ մյուս թրչող լույսերին։ Միշտ ասում էր, ես լավ եմ, ամեն ինչ նորմալ է, չմտածեք, ոչ մի անգամ վախի նշույլ անգամ չի եղել իր ձայնում, ինքն էր մեզ հույս տալիս և անջատում։ Ասում էր, 5 վայրկյան ժամանակ ունենք, արագ-արագ խոսում էր և անջատում, բայց վերջին օրը սիրտը կարծես մի բան վկայում էր։ Այդ օրը շատ զանգեց, թե մայրիկին, թե ընկերուհուն, ինչ որ ուրիշ ջերմությամբ էր խոսում, անընդհատ ասում էր, գրկում եմ, համբուրում եմ, պատմում է մորաքույրը։ Վերջին անգամ զանգահարել է հոկտեմբերի 12-ի գիշերը, իսկ 13-ին հեռախոսն արդեն լռել է։ Արթուրն ընկել է հոկտեմբերի 13-ի առավոտյան կարմիր շուկահատվածում ԱԹՍ-ի պայթյունից։ 2 հոգով են եղել, ընկերը տեղում մահացել է, իսկ ինքը դեռ շնչելիս է եղել։ Ընկերները գրկած հասցրել են հիվանդանոց և կարծել են, թե փրկվել է, սակայն Երևան բերելու ճանապարհին էլ չի դիմացել։ Մորաքույրը պատմում է, որ այդ չարաբաստիկ օրը Արթուրի մայրը հետաքրքիր երազ էր տեսել։ Երազում Արթուրը վազելով տուն էր գալիս։ Ես էլ տեսել էի երկնակամարում ոնց են աստղերը ընկնում իրենց հետևից լույս թողնելով։ Այդպես հազարավոր լույսեր էին թրչում երկնքում։ Դրանցից մեկն առանձնացավ ու եկավ պատուհանի մոտ։ Արթուրը սեր, ձեռքը պաչեցի, նայեց, ժպտաց ու էլի թրչելով գնաց, միացավ մյուս թրչող լույսերին, պատմում է տիկին Լիզան։ Գնաց տղես, գնաց, ասում է տիկին Թումանյանը, չզարմացա, որ ինքը կարող էր առաջնագծում լինել և զոհվել հանուն հայրենիքի, որովհետև դա էր իրեն և իր տեսակին բնորոշ։ Առանձնացավ, էլի առանձնացավ իր տեսակով։ Արցախյան վերջին պատերազմի մասնակից Արթուր Սարգսյանին մտաբերելիս առաջին բանը, որ նշում են բոլորը, նրա ժպիտն էր, չափազանց միամիտ ու բարի, ինչպես այն նկարագրում է նրա դասընկերուհին, Մերին, որովհետև ինչ ասում էին, առանց մտածելու մի միամիտ բան էր ասում և ժպտում, Մերին է հիշում։ Ոչինչ երբեք չէր ազդում Արթուրի տրամադրության վրա, ոչ ընկճված լինելը, ոչ էլ անգամ դպրոցում նկատողություններ ստանալը, իսկ նկատողություններ վաստակելն ու դասերը տապալելը նրա մենաշնորն էին։ Գիտեք, չեմ մոռանա, մի օր շատ լարված ստուգողական էինք գրում և բոլորիս ուշադրությունը թղթիկի վրա էր։ Հանկարծ վերջին շարքից շատ ուժեղ ձայն լսվեց։ Բոլորս արագ շրջվեցինք և տեսանք, որ Արթուրն ընկել է աթոռի վրա ճոճվելիս։ Բոլորս մոռացանք ստուգողականի մասին և սկսեցինք շատ բարձր ծիծաղել։ Դրանից հետո ինչքան նմանատիպ ձայն էինք լսում, չէինք զարմանում։ Գիտեինք, որ Արթուրն էլի ընկել էր աթոռից։ Շատ աշխույժ էր, շատ, չէր կարողանում հանգիստ նստել իր տեղում, պատմում է Արթուրի մյուս դասընկերուհին, Լիանան։ Դե իսկ դասից ծլկելու անհավանական եղանակներ մտածելն ու իրականացնելը Արթուրից անպակաս էին, շեշտում են բոլորը։ Մի օր ուզում էր պատմության դասարանի պատուհանից իջնել այդ պատուհանի ներքևում գտնվող կազմակերպության դռան վրա, բայց դասատուն հետ պահեց ու ինքը չկարողացավ փախչել։ Շատ ռիսկով էր, այդ պահին մտքին ինչ գար կաներ, մենակ թե փախչեր, ասում է Մերին։ Շևչենկոյի անվան թիվ 42 ավակ դպրոցի տնորենը, Էլեանորա Թումանյանը, պատմում է, որ շատ առիթներ էին լինում Արթուրին դիտողություններ անելու, իր հետ բացատրական աշխատանքներ տանելու, բայց նա երբեք չէր մոռանում մեծերի հանդեպ հարգանքի և զսպվածության մասին։ Ասում էի, այ տղա, բա որ մի բան լիներ, դու պատկերացնում ես մեզ ինչ վիճակի մեջ կդնեիր, դպրոցին ինչ վիճակի մեջ կդնեիր։
Ասում էր, «Չէ, ես այնպիսի բան չէի անի, որ դուք ձեզ վատ զգայիք, դպրոցին էլ մի բան լիներ»։ Ասելու ընթացքում զգում էի, որ անկեղծ էր, չէր խափում, աչքերը վառվում էին, չգիտեր ինչպես, բայց փորձում էր ապացուցել, որ միևնույն է, գործը նրան չէր հասնի, որ ինձ կամ դպրոցին վնասեր։ Ցանկացած պարագայում իրեն երբեք մի ավելորդ բան թույլ չէր տալիս, ասում է տնորենը։ Դպրոցի փոխտնորենը Մարիանա Նավասարդյանը պատմում է, մի օր եկել ասում էր, «Ընկեր Նավասարդյան, գնամ էլի, խնդրում եմ, թողեք գնամ, թեմա կա, տղերքը եկել են, գնում եմ ու գամ, խոստանում եմ, կգամ, ձեզ կասեմ, որ ամեն ինչ կարգին է»։ Ու եթե ինքը խոստանում էր, որ կգա, անպայման գալիս, ասում էր, «Ընկեր Նավասարդյան, եկել եմ, ամեն ինչ կարգին է»։ Ընկերներին օգնելուց հետո գնաց ծառայության, այս անգամ էլ հայրենիքին օգնելու։ Առաջին 6 ամիս Նարթուրը ծառայել է հոկտեմբերյանում, հունվարից Ստեփանակերտում։ Սեպտեմբերի 27-ի առավոտ, երբ թշնամին սկսել է ռմբակոծել Ստեփանակերտը, Արթուրին տեղափոխել են Հադրութ։ Սովորում էր գյուղատնտեսական համալսարանում, պատիվ ունեմ ծրագրով, բայց որոշել էր գնալ շուտ վերջացնել ծառայությունը և վերադառնալ, որպիսի հետո 3 տարի չծառայեր։ Ընկերուհի ուներ, ու նրանք միասին շատ ծրագրեր ունեին կազմած, պատմում է Արթուրի մորաքույրը, Լիզա Նիկողոսյանը։ Իր ՀՄՄ-ն իր ամեն ինչն էր, ամբողջ օրը սարքում էր, նայում, որ ամեն ինչ սարքին լիներ։ Հոկտեմբերի 12-ին կռվի մեջ են եղել, իր սարքին ՀՄՄ-ով գնացել էին Ֆիզուլի կողմերն ու մարտերին մասնակցել։ Արթուրը իր ՀՄՄ-ն թողել էր ընդեղ, իսկ մյուս անսարքը բերել, որ սարքեր, լավ հասկանում էր դրանցից։ Ընկերներն ասում էին, սրտին դարդ էր եղել իր ՀՄՄ-ն թողնելը, ասում էր, գնալու եմ ավտոս հետ բերեմ, հիշում է մորաքույրը։ Սիրում էր աշխատել, ինքնուրույն վաստակել և հոգալ սեփական ծախսերը, ավտոլովացման կետերը բացել, ինքն իրենով աշխատեցնում էր ու նաև աշխատողներ պահում, ասում է նա։ Բոլորն են փաստում, որ Արթուրը լավագույնին ձգտող էր, իր բոլոր նպատակները միայն դրական էին, ինքն էլ իր նպատակների պես դրական էր և նույնիսկ մարտի դաշտից տանեցիների հետ այնքան ուրախ և ինքնավստահ էր խոսում, որ անհանգստանալու տեղ անգամ չէր թողնում։